Ինչպես են թվային ոլորտում զարգացումները նոր տեխնոլոգիաներն ազդում հանրային դիվանագիտության իրականացման վրա, հնարավորությունները մարտահրավերներն ու միջազգային փորձը քննարկելու նպատակով Հայաստանի դիվանագիտական դպրոցը մեկ հարթակում էր հավաքել դիվանագետների, պետական տարբեր գերատեսչությունների տեղեկատվության և հասարակայնության այդ կապերի ստորաբաժանումների ղեկավարների, մամուլի քարտուղարների ու միջազգային փորձագետների։ Հանրային դիվանագիտությունը թվային դարաշրջանում դասեր Հայաստանի համար խորագրով համաժողովի նպատակներ Հայաստանի և այլ երկրների պատասխանատու պաշտոնյաների քննարկման առարկա դարձներ էլեկտրոնային դարաշրջանում հանրային դիվանագիտության զարգացման ներկա միտումներն ու դրանց, ինչպես նաև տարբեր երկրների փորձի հիման վրա առաջարկել Հայաստանի հանրային դիվանագիտության համար կիրառական գործնական քայլեր։ Մեր նպատակն է քննարկել առավելությունները, հնարավորությունները, մարտահրավերները, որ ունի դիվանագիտությունը 1, հանրային դիվանագիտությունը 2 և դա ժամանակակից էլեկտրոնային դարաշրջանում։ Հասկանալ, ինչ խոչընդոտներ կան, ինչ բացեր կան, ինչ հնարավոր արգելքներ կան աշխատելու այս ոլորտում, մասնավորապես օրինակ գիտեք, ապատեղեկատվության շատ մեծ աղբյուրներ կան և հնարավորություններ կան էլեկտրոնային դարաշրջանում, դրա դեմ ինչպես պայքար մեծ դեր այսօր սկսել խաղալ արհեստական բանականությունը և արհեստական բանականության գործիքները սկսել են լայնորեն օգտագործվել նաև դիվանագիտության մեջ։ Մեր խնդիրներն են նաև այդ հարցերը բարձրացնել։ Արհեստական բանականությունն այսօր հնարավորություն է տալիս ինֆորմացիայի շատ մեծ հոսքերի հետ գործ ունենալ։ Սա մի կողմից դժվարացնում է գործը, մյուս կողմից հեշտացնում։ Այսպիսով թվային տեխնոլոգիաներն ինչ-որ չափով ազդում են հանրային դիվանագիտության իրականացման վրա։ Զեկուցողներից մեկն է նկատել. Սա հեղափոխություն չէ, այլ էվոլյուցիա։ Անընդհատ մեր կյանքում ինչ-որ մի բան փոխվում է և դիվանագիտությունն էլ ստիպված ադապտացվում է, հարմարեցվում է, մենք նոր իրողությունների ենք առնչվում, նոր գործիքներ կան, ես որ ասում եմ նոր, սրանք այդքան էլ նոր չեն, իհարկե արդեն տարիների շարունակ եկան, բայց անընդհատ մեր մոտեցումները կարիք ունեն թարմացվելու։ Այսպիսով այս բնագավառում այլ երկրների փորձին ծանոթանալու նպատակով քննարկման են հրավիրվել գործնականում հանրային դիվանագիտությամբ զբաղվող մասնագետներ տարբեր երկրներից։ Նպատակը ոչ թե պարզապես այլ երկրների փորձին ծանոթանալն է, այլ քննարկում անցկացնելն ու գործնական արդյունքներ ստանալը։ So we're going to focus on challenges for Armenian public diplomacy. Կենտրոնացանք Հայաստանի հանրային դիվանագիտության մարտահրավերների վրա, հատկապես թվային տեսանկյունից, և ուսումնասիրեցինք միտումները։ Փորձեցինք նաև հասկանալ, թե երիտասարդ դիվանագետները, որոնք ներկայումս վերապատրաստվում են դիվանագիտական դպրոցի կողմից, ինչպես կարող են օգտվել նոր թվային գործիքների առավելություններից, իրականացնելու առավել արդյունավետ հանրային դիվանագիտություն ի նպաստ Հայաստանի։ Ըստ հետազոտական խմբի ղեկավարի, թվային տեխնոլոգիաները փոխել են իրավիճակը հանրային դիվանագիտությամբ զբաղվողների համար մի քանի ուղություններով։ Օրինակ, պետք է իրադարձություններին արձագանքել շատ ավելի արագ, պետք է նկատի ունենալ, որ լսարանը դիվերսիֆիկացվել է։ Այսպիսով մասնագետները փորձում են Եվրոպայում, Միացյալ Նահանգներում և այլուր կիրառվող փորձը գործիքները փոխանցել հայ գործընկերներին։ Օքսֆորդի համալսարանի տեխնոլոգիաների և դիվանագիտական ուսումնասիրությունների դասախոս Ջենիֆեր Քեսիդին Երևանում կազմակերպված քննարկման նորադարձել է հանրային դիվանագիտության վրա արհեստական բանականության ազդեցությանը։ Looking at how AI is being used. Քննարկեցինք, թե ինչպես է արհեստական բանականությունն օգտագործվում ամբողջ աշխարհում դիվանագետների, դեսպանատների և այլոց կողմից, և այն ինչպես կարող է օգնել տեղեկատվության հավաքմանը, տվյալների հավաքագրմանն ու վերլուծությանը։ Անդրադարձանք նաև արհեստական բանականության մութ կողմերին։ Հարցեր են առաջ քաշվել նաև արհեստական բանականության կիրառության վերաբերյալ էթիկայի տեսանկյունից։ Քննարկվել են անվտանգության ու գաղտնիության հետ կապված հարցեր։ Մասնագետները հավելում են, հանրային դիվանագիտությունը միշտ էլ կարևոր է եղել փոքր ու միջին երկրների համար, ուստի ուրախ են տեսնել այն մեծ հետաքրքրությունը, որ կա թե Հայաստանի դիվանագիտական դպրոցի, թե արտաքին գործերի նախարարության, լրատվության և հանրային դիվանագիտական վարչության կողմից։ Համաժողովի շրջանակում ելույթներ հնչեցին հանրային դիվանագիտության հնարավորությունների և մարտահրավերների, էլեկտրոնային հանրային դիվանագիտության, էլեկտրոնային ապատեղեկատվության դեմ պայքարի, արհեստական բանականության կիրառման և այլ հարցերի մասին։ Համաժողովի ամփոփիչ քննարկման նիստում առաջ քաշվեցին միջազգային փորձի հիման վրա երկրների հանրային դիվանագիտության արդյունավետության բարձրացման գաղափարներ և առաջարկներ։ Աննա Գրիգորյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։